Բարև ձեզ, կոնֆերանսի հարգելի մասնակիցներ, հարգելի խոսնակներ, իմ անունն է Հաբեթ Մադոյան, ես Ամերիկյան համալսարանի ծրագրի ղեկավարն եմ։ Մեր ծրագիրը Ամերիկյան համալսարանի ուրեմն բնագիտության եւ ճարտարագիտության ֆակուլտետի մի մասն է, եւ այսօր ուզում եմ ձեզ ողջունել այստեղ Ամերիկյան համալսարանի անունից եւ մեր ֆակուլտետի անունից, հույսով, հույս ունենալով, որ դուք կունենաք շատ պրոդուկտիվ օր, կունենաք շատ հետաքրքիր talk-եր, workshop-եր, մի խոսքով ձեր համար ամեն ինչ շատ լավ կլինի։ Ուզում եմ հիշեցնել, որ մեր ֆակուլտետն ունի 4 բակալավրի ծրագիր, 2 մագիստրոսական ծրագիր, եթե ավելի մանրամասն ձեզ հետաքրքիր կլինի, թե ֆակուլտետը ինչ կրթություն է տրամադրում կամ ինչ համագործակցության հնարավորություններ կա, ես անդաստեղ եմ լինելու, կարող եք հանդիպել, կարող ենք քննարկել, եթե չգտնեք, լինել եմ 323 W սենյակում, հենց այս շենքում, երրորդ հարկ ամենավերջում։ Մինչև բացումը Նարեկը արդեն կանի, կշարունակի, ուզում եմ նորից շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին, Նուր Games-ին եւ ուզում եմ շատ առանձնակի շնորհակալություն հայտնել Մանեին, ով որ իմ այս նկարում, որովհետեւ մեր կողմից ամենաշատ կազմակերպչական գործն ինքն է, շնորհակալություն եւ բարի գալուստ համալսարան։ Ժողովուրդ ջան, ողջույն։ Սենց ընտանեկան միջավայրով սկսում ենք, բայց կարծում եմ, որ արագ կգան։ Բարով եք եկել։ Մենք այսօր իրոք շատ հագեցած օրակարգ ենք ունենալու ու հրաշալի talk-եր ենք ունենալու։ Այս կոնֆերանսը մենք սկսել ենք 6 տարի առաջ, 6-րդ անգամ է, բայց եթե գիտեք, Նուր Games-ը խաղերի ստեղծմամբ է զբաղվում, կոնֆերանսը մեր գործը չի։ Կարող է նաև այդ պատճառով է, որ ընտանեկան միջավայրում ենք սկսում։ Մենք որոշ ժամանակ մեր աշխատանքից թեքվելով, պոկվելով, ժամանակ ենք տրամադրել, որպեսզի սա անենք, որովհետև կարևորում ենք Հայաստանում համայնքի ստեղծման համար։ Մենք պետք է ունենանք խաղաստեղծների ուժեղ համայնք ու ուժեղ ինդուստրիա։ Սա է ամենակարևոր բանը, եւ պետք է այս առումով շնորհակալություն հայտնեմ Ամերիկյան համալսարանին, որ մեզ հետ միասին կազմակերպեց այս միջոցառումը։ Պետք է շնորհակալություն հայտնեմ 30-ից ավել մեր բանախոսներին եւ պանելիստներին, մարդիկ, ովքեր հիմնականում ահավոր զբաղված մարդիկ են, բայց այսօր որոշեցին իրենց ժամանակը տրամադրել համայնքին օգնելու, ընդ որում մարդիկ են, ովքեր որ ոչ միայն խաղաստեղծների համայնքից են, այլ նաև մարդիկ, ովքեր որ խաղերի ստեղծման հետ ուղիղ կապ չունեն ոչ մի ձևի։ Այնպես որ շնորհակալություն նաև կամավորներին, Game Development Academy-ին մեզ օգնելու ձայնագրման համար, եւ ձեզ, որ առավոտ շուտ եկել եք։ Առաջին հերթին ձեզ եւ մնացածներն էլ, ովքեր որ դեռ գալու են։ Այս անգամ բացառիկ է լինելու, տարբեր է լինելու, որտեղ ունենալու ենք leadership talk-եր, ունենալու ենք Ask Me Anything սեսիաներ, այսինքն մարդիկ պատասխանելու են ձեր հարցերին, բոլոր այն հարցերին, որոնք որ ձեզ հետաքրքրում են, ընդ որում այդ հարցերը լինելու են եւ առաջնորդության թեմայով, եւ լինելու են խաղերի ստեղծման թեմայով, երկու տարբեր սեսիաներ են լինելու, եւ այսօր մենք նաև ունենալու ենք հատուկ հայտարարություն այս դահլիճում, ժամը 4-ին կարող եք արդեն գալ, արդեն վախենում եմ 4-ին ասել, 3-ից սկսեք գալ, 3-ից սկսեք գալ, 4-ին, 4:10 սկսելու ենք այստեղ հայտարարություն ենք ունենալու խաղերի ոլորտի հետ կապված նոր նախաձեռնության կապակցությամբ, այնպես որ հուսամ այսօր լավ օր կունենաք, հագեցած օր կունենաք եւ Գագիկի մասն էլ արդեն չչարաշահենք, հրավիրեմ Կարենին, Կարենը այսօր օգնելու է մեզ, ներկայացնելու է բոլոր ելույթները, հրավիրեմ Կարենին ու սկսենք։